Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական 36-րդ նիստը մակում բնիկային մշակույթի ներկայացման ընթացիկ հարցերի շուրջ։ Հայ փախստականների ողբերգական ճակատագիրը, այն թափ 1901-ի, COP 29, Բաքու սկանդալ, հայկական ճարտարապետություն ուսումնասիրողովա վերագրող հիմնադրամը 55 տարեկանը, ախալ քաղաքային տրանսպորտին խնդիրը հայլամ անլուծելի, Արման Թաթոյանը Հարվարդի համալսարանը ներկայացրալա Արցախով Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիային փաստերը, ֆրանսիահայ հայտնի կոմպոզիտոր Կարպետ Սապրիկյանը մահացավ։ Հոկտեմբերի 23-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական 36-րդ նիստն է իրալ։ Նիստին վաղը ներկայացվել Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթին, ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների հարցերը մշտական ֆորումում Արևմտյան Հայաստանը բնիկ հայ ժողովրդի խորհրդանի շուրջ։ Ելույթներում շեշտադրվալն Արևմտյան Հայաստանը բնիկ հայ մշակույթը, ավանդույթներն, ապրելակերպը ու գենետիկ ռեսուրսներն վեր հայրեն ներկայացրալա Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկինելի Հարությունյանը։ Նիստի ավարտին քննարկվան մի շարք այլ ընթացիկ հարցեր։ Լուսանկարում պատկերվածն հայ փախստականն այն թափ 1909-ի հունիսի 24-ին։ Այս պատկերը արտացոլումը հայ ժողովրդին ցավալի ճակատագիրը, վեր ուրանք ստիպված են լա թողնել իրենց հայրենի օջախն են թուրքական բռնապետության ու ակսորի արդյունքում։ 1909 թվականին տեղի ունեցավ մխլա զանգվածային ջարդեր ու հալածանքներ հատկապես Կիլիկյան Հայաստան։ Հունիսի 24-ին նրված լուսանկարը արտացոլումը այդ փախստականների ծանր դրությունը։ Այս ժամանակաշրջանը հատկապես ադայանայի կոտորածն են նշան ցնտվալ թահուն ցնտարապանքներ կրալ հայրը բախվելով տեղահանման ու ծանր փորձությունների։ Մինչ պետությունների համախմբման դեմ կլիմայական մարտահրավերների ողջունելի է, իսկապես անընդունելի այնյան COP 29-ին անցկացնումը Բաքու իբր վեշինպեն պտահալ չի նշման Ուեսթֆխանսի խմբագիր Ժան Էմանուել Յուտենը։ Ինքը ընդգծումը վերես հանցավոր բռնապետությունը իրականացումը էթնիկ զտումն է, պահում հայ գերիներին, տանջում ու սպանում այրանց ճնշում, ընդդիմադիրներին ու լրագրողներին սպառնալով արևելյան Հայաստանին։ Բաքուն վերնախաձեռնալը 120 000 հայերի բռնի տեղահանումը իրականացումը էթնիկ զտումն է, ոչնչացում հայկական մշակութային ժառանգությունը։ Ժամանակն է, որ միջազգային առաջնորդներն ստիպին Ադրբեջանին պատասխան տալ մարդու իրավունքների խախտումների հետի։ COP 29-ը չպիտի լինի այդ երկրի անպատժելության խորհրդանիշը, այլ միջազգային պատասխանատվության հնարավորություն պիտի դառնա։ Գերմանիայի Աախեն քաղաքումը 55 տարի առաջ հիմնադրված հայկական ճարտարապետություն ուսումնասիրող կազմակերպությունը ներկայումս իրան գործնություն շարունակում է որպես հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամ։ Կառույցին առաքելությունը պատմական Հայաստանում գտնվող հայկական հուշարձաների ուսումնասիրությունը վավերագրումն այլ է։ Հիմնադրամը զբաղվել է նաև Հայաստան ու Արցախ հանրապետությունների տարածքում գտնվող մշակութային ժառանգության վերանորակման պահպանմամբ։ Հիմնադրամի համատրոնեն Ռաֆիկ Հորթոշյանը ասում է, որ 2020 թվականին 44-օրյա կռվից ու 2022 թվականից Արցախի արտագաղթից հետո պատկերը կտրուկ փոխվել է։ Ախալ քաղաք տրանսպորտին խնդիրը շուտվանից է բնակիչներին անհանգստացնում։ Հասարակական տրանսպորտի բացակայությունը սահմանափակում է գյուղաբնակներին դժվարացնել ամուտքը, կրթական, բժշկական ու այլ կարևոր ծառայություն է։ Բացի այդ, Սամցխեի ջավախքի համասարանի ուսանողներն ևս տրանսպորտի դժվարությունների դերդան ստիպված են մեծ գումարներ ծախսին կամ տեղափոխվին ուրիշ քաղաքն է։ Չնայած 2022-23 թվականին արվող քայլերին տրանսպորտին հարցը հալամ լուծում ստացալ չի։ 2023 թվականին Սակրեբուլոն հաստատավ մունիցիպալ տրանսպորտին գաղափար, բայց 2024 թվականին բյուջեի ֆինանսավորում նախատեսվալ չի։ Արևելյան Հայաստանը մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը Հարվարդի համալսարանի իրավունքի դժկոլումը դասախոսության վաղը ներկայացրել Արցախա Հայաստանի դեմ ադրբեջանական հանցանքների փաստերը։ Ռասիստական ու հայատյաց քաղաքականությունը լիարժեք վկայում է հայ ժողովրդի նկատմամբ ադրբեջանական իշխանության առկա շարունակվող ցեղասպան մտադրության ու պատասխանատվության պարտադիր անհրաժեշտության մասին։ Ֆրանսիա Արևելյան Հայաստանի դեսպանությունը հայտնում է, որ կյանքից հեռացավ ֆրանսիահայ հայտնի կոմպոզիտոր, երաժշտագետ Սիփան Կոմիտասի երգչախմբի հիմնադիր ու երկարամյա ղեկավար Կարպի Սապրիկյանը։ Անկնհատելի է մտածանուն կոմպոզիտորին դերը ֆրանսիայի ու իրան սահմանների դուրս հայկական մշակույթի տարածման գործումը։ Իրան հիմնադրած Սիփան Կոմիտասի երգչախմբին հետ Կարպի Սապրիկյանը ավելի քան 50 տարի աշխարհի տարբեր երկրներում ներկայացրել հայկական երգնային երաժշտությունը։ Առանձնատուկ հիշատակության արժանի է իրան կողմից ամբողջականացված Սասունցի Դավթին ծնունդը, օրատորիան Բարսեղ Կանաչյանի էքսկիզներին հիման երա։ Կարպի Սապրիկյանը ծնվել է 1926 թվականին Եգիպտոս Ալեքսանդրիա քաղաքում, 1948 թվականին ընդդեմ հիմնել է համազգային երգչախումբը Վերինե հետ Եգիպտոս հանդես եկալ ՄԽԼ համերգները։ 1953 թվականին տեղափոխվել է Փարիզ, իսկ կարճ ժամանակ հետո հիմնել է ու սկսել է ղեկավարել Սիփան Կոմիտասի երգչախումբը մեծ հաջողությամբ հանդես գալով միջազգային ՄԽԼ հեղինակավոր բեմերում։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ ես քանակ նախատեսալ շնորակալություն շադրության հետի պնդկացիք։